Դե լավ կերան ու կհիշեն այս բանը։ Մենք Հայաստանը թույլ չենք տա, Լավ, լավ, հա, թույլ մի տու, գնա, գնա, գնա դու, դավայ։ Հենց ձեր նման, հենց ձեր նման կոսմոպոլիտ վարակը։ Որպես արև խաչը իսկ Զուտ որպես հայկական։ Զուտ որպես հայկական։ Իսկ ֆաշիզմի գաղափարախոսության հետ ոնց կապ ունես։ Այո։ Ֆաշիստ է։ Ինչով է շվում, ասենք, ինչ գործողությունների ես դու դիմում, որ մենք հաստատենք։ Չէ, ես ինչ-որ մեկին չեմ ուզում ապացուցեմ իմ գործողությունները, որ ես ֆաշիստ եմ։ Իմ գաղափարն է տենց, ասենք, իսկի DIY-ի այն ակումբը չի, որ Հայաստանում գոյություն ունենա ու ծոմակի նմանները այն մարդիկ չեն, որ ստեղ գոյություն ունենան։ Այսինքն ինչ են անում իրանք, որ Այսինքն, օրինակ, ծոմակը գնում է, մասնակցում է Թուրքիայում գեյ փարթիին, ու այս DIY ակումբն էլ, ասենք, ինքը նկարագրում է որպես նորմալ ազատ մարդկանց ակումբ, բայց ինչքան գեյ կա, այստեղ է, էլի։ Փորձել ես երբևէ մտնել ակումբ։ Հա, մտել եմ։ Եվ ինչ ես տեսել։ Ես տղեկի ստրիպտիզեր եմ։ Ստեղ։ Այս ակումբ։ Հերիք չի այդքան, է։ Այդ երբ ես տեսել։ Ծոմակի մասին երբ ես իմացել։ Երբ ես տեսել տղեկի ստրիպտիզ։ Ես խնդրում եմ, էլի հարցերը։ Բայց սուտ ես խոսում։ Արա, դու լա Պետք է նկարեի ցույց տայ։ Գնա լա դու։ Քո հետ Ես խնդրում եմ, էլի ես իմ գործը կվերջացնեմ հետո։ Այդ Ծոմակի կամերա մասին թե քաշի։ առաջի անգամ երբ եք լսել։ Անցած տարի։ Երբ որ ինքը գնաց Թուրքիա, Ձեր եթերում։ գեյ փարթի։ Երկիր մեդիայի եթերում։ Ու դրանից հետո սկսեցիք այցելել իրեն։ Չէ, դրանից հետո հենց սկսավ էլի մեր կոնֆլիկտները իրար հետ։ Կոնֆլիկտ ասելով, այսինքն ինչ էիք անում, ինչ գործողությունների եք մնում։ Չէ, այդ ժամանակ ոչ մի գործողությունների չենք դիմել։ Մեկի անցած տարվանից ամեն ինչ սկսավ։ Ու ինչ եք արել, երբվանից ու ինչ սկսեցիք ասել։ Հա, երկարացնում է։ Իրա ընկերն է, հարցեր կա։ Ինչպես Դե ջան, խնդրում եմ մի խանգարեք էլի։ Չէ, սկզբում ոչ մի գործողություններ չենք անում, էս է էլի։ Ասենք իր հետ խոսալ, բան, եղել են, բայց ասենք ինչ որ սենց բաներ դեռ չէր եղել ծոմակի դեմ։ Փակվել մի տեղ չունի։ Էս առաջին։ Ինձ ասեցին, որ դուք նաև այս ֆաշիստական նշաններ եք նկարել։ Հա, մենք նկարել։ Հա։ Միայն նշաններն եք նկարել։ Չէ, փաստացի ես եմ թքել։ Այս էսից նախ ենք մենք արել։ Вообще, այս սիգարետներն ենք մենք գցել, ստեղ գրած էր ոչ ֆաշիզմին, այդ թուղթը վեկալել ենք մենք ենք վառել։ Ոստիկանություն էլ ենք էլ ասել, որ մենք ենք արել։ Այսինքն այդ առաջի հարձակումից հետո, երկրորդը, երբ որ արդեն քաղաքում տարածվեց, որ թքել են ակումբի Այդ մենք ենք եղել, ես։ Մենք կազմակերպած, մենք մեր ընկերուհի։ Իսկ առաջին հարձակման հետ որևէ կապ ունե՞ք։ Ոչ։ Պայթեցման հետ որևէ կապ չունի։